Քրեական ոստիկանությունում ծառայությունը լի է մարտահրավերներով, պատասխանատվության ու պայքարի դրսևորումներով։ Այդ ճանապարհին առանձնանում են ծառայողներ, որոնք նվիրվածությամբ, աշխատասիրությամբ ու մասնագիտական հմտություններով դառնում են օրինակելի։ Այդպիսի ծառայողներից է քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության ավագ քրեական ոստիկան Էդուարդ Հարությունյանը, 2024 թվականի լավագույն քրեական ոստիկանը։ Ի սկզբանե համակարգում ծառայելու ցանկությունը ինձ մոտ եղել է, քանի որ ընտանիքում միշտ եղել են ոստիկաններ, ոստիկանության ծառայողներ, պապիկիս հայրիկը, պապիկս, հայրիկս, դեռ բոլորը ծառայել են ոստիկանությունում, ես եմ արդեն ընդունվել համակարգ եւ աշխատում եմ ոստիկանությունում։ Ամենօրյա պայքար ենք տանում հանցագործության դեմ եւ ամենօրյա ռեժիմով օգնում ենք քաղաքացիներին, հասարակությանը։ 2024 թվականի լավագույն քրեական ոստիկանի անմիջական ղեկավար Աղվան Գրիգորյանը նրան բնութագրելիս առանձնացնում է հաստատական բնավորությունն ու մասնագիտական բարձր որակները։ Գրիգորյանի խոսքով ավագ լեյտենանտ Հարությունյանը ցանկացած հանձնարարության մոտենում է պատասխանատվությամբ եւ կատարում հետեւողականորեն։ Քրեական ոստիկանության ստեղծման օրվանից Էդուարդ Հարությունյանը աչքի է ընկել իր բարձր գիտելիքներով, ընկերասիրությամբ, պատասխանատվությամբ։ Կցանկանայի շեշտել մասնավորապես իր տեղեկություններով հայտնաբերված մեծ քանակի զենք զինամթերքին, թվով 29 մարտական տարբեր տեսակի ատրճանակների եւ 1000-ից ավելի զինամթերքի մասին է խոսքը։ Ունի բացահայտած տարբեր տեսակի հանցագործություններ, հետախուզվողների հայտնաբերում։ Գործընկերները վստահեցնում են, նույնիսկ ամենաբարդ իրավիճակներում Էդուարդ Հարությունյանը կարողանում է դրսևորել կենտրոնացվածություն և սառնասրտություն։ Նրա համար մարդկանց անվտանգությունն ապահովելն ու հանցավորության դեմ պայքարը կենսակերպ է, անկախ կոչումների կամ պարգևների արժանանալու հանգամանքից։ Եվ հենց այդ նվիրման ու ամենօրյա սրտացավ աշխատանքի արդյունքում էլ Էդուարդ Հարությունյանը 2024 թվականին հայտնաբերել է առանձնապես ծանր հանցանքների, այդ թվում սպանության փորձի մեղադրանքով հետախուզվող երեք անձի։ Էդուարդ Հարությունյանը ոստիկանության օրինակելի ծառայող է, կարողանում է ճիշտ կողմնորոշվել օպերատիվ բարդ իրավիճակներում, հուսալի գործընկեր է, բանիմաց է, չի զլանում երբեք կիսվել իր գիտելիքներով գործընկերների հետ։ Ցանկացած դեպքի վայր մեկնելիս մենք մեզ ավելի վստահ ենք զգում, երբ Էդուարդ Հարությունյանը մեզ հետ է լինում։ Լավ մարդ, լավ ընկեր, քրեական ոստիկանության ծառայող, ով ունի բարձր մասնագիտական հմտություններ, ինչն այսօր անփոխարինելի է հանցավորության դեմ պայքարում։ Էդուարդ Հարությունյանի համոզմամբ լավագույնը լինելը սկսվում է հավատից, հավատ սեփական կարողությունների, համակարգի, ինչպես նաև արդարության նկատմամբ։ Եվ հենց այդ հավատն է նրան առաջ մղող մշտական ուժը, երբեք չհանձնվելու և հանուն ճշմարտության մինչև վերջ պայքարելու համար։